Ազգային անվտանգության ծառայությունն անցյալ շաբաթ պարզաբանեց Հրայր Թովմասյանի ընտանիքի անդամների մասնակցությամբ իրականացրած գործողությունների անհրաժեշտությունը։ Ըստ հաղորդագրության ստացվում է 2012-ից 14 թվականներին մի ընկերություն շինարարությունն է իրականացրել պետական 3 հիմնարկում։ Աշխատանքները եղել են առերևույթ թերի։ Դրանք ընդունելու համար շինարարություն իրականացնող ընկերության ներկայացուցիչը պաշտոնատար անձին անհատույց շինանյութ է հատկացրել։ 2010-ից 14 թվականների արդարադատության նախարարը եղել է Հրայր Թովմասյանը։ Ըստ ԱԱՑ հաղորդագրության, որպես շինարար ներգրաված ընկերությունը պարտավորվել էր իրականացնել 855 միլիոն դրամի աշխատանքներ Զաքյան 2 հասցեում։ Եթե որևէ քարտեզի միջոցով փորձեք պարզել, թե ինչ գույքի մասին է խոսում ազգային անվտանգության ծառայությունը, ապա կգտնեք այս բնակելի շենքը, որի գործող հասցեն Զաքյան 2-ն է։ ԱԱՑ-ն, սակայն, հաղորդագրության մեջ նշել է փաստաբանների պալատի նախկին հասցեն, մինչև 2017 թվականը պալատը գրանցված է եղել Զաքյան 2-ում։ 855 միլիոն դրամը նախատեսված էր փաստաբանական դպրոցի հանրային պաշտպանի գրասենյակի և ընդհանրապես փաստաբանների պալատի վերանորոգման համար։ Կառավարությունը 2012-ին որոշել է պետգույքի կառավարման վարչության հաշվեք շռում գտնվող նախկին Զաքյան 2-ից ներկայում Զաքյան 7-ի 2 հասցեի շենքն ամրացնել նախարարությանը։ Գույքի հիմքերի եւ հիմնապատերի ամրացման, ինչպես նաեւ երկրորդ, երրորդ եւ չորրորդ հարկերի շինարարության վերանորոգման իրականացման համար որպես կառուցապատող ներգրավել Գոհարիկ Սամանապակ պատասխանատվությամբ ընկերությանը։ Կառուցապատողին թույլատրել գույքի վրա կառուցել 5-րդ հարկ, որի դիմաց կառուցապատողը պարտավորվում է կատարել ներդրում Աբովյան քրեակատարողական հիմնարկի եւ Սարի թաղի դպրոցի վերանորոգման համար։ Նույն որոշմամբ կառուցապատողին սեփականության իրավունքով փոխանցել են նկուղի եւ առաջին հարկի տարածքները։ 2014-ի փետրվարին գործադիրը լրացրել է որոշումը 5-րդ հարկին ավելացնելով բարձր տանիքով ձեղնահարկը։ Փաստաբանական դպրոցի ու հանրային պաշտպանի գրասենյակի բացումը 2014-ի ապրիլին էր։ Անգամ նախարարություններ կերազային նման աշխատանքային պայմաններ ունենալ։ Փաստաբանների պալատի նախագահ Արա Զորաբյանը լուրերին հայտնեց. Պալատը հանդիսացել է շահառուն եւ վերահսկողության լիազորություններ չի ունեցել։ Որևէ թերության դեպքում մենք ահազանգել ենք։ Դրանք լուրջ են եղել։ Չէ, հիմա ասենք ինչ որ միտեղ պատի վրա ճակ կար, հա, ասենք մի հատվածում այդ ջերուսման համակարգի, ասենք ինչ որ մի խողովակ լավ վիճակում չէր։ Գոհարիկ ՍՊ-ի 100% բաժնետերը մինչև 2015 թվականը եղել է Էրնեստ Հովանիսյանը, իսկ տնորենը Սամվել Խաչատրյանը, վերջինս այժմ ընկերության տնորենն ու սեփականատերն է։ Նա նաև նույն շենքում տեղակայված ցենտրալ հյուրանոցի տնորենն է։ Խաչատրյանը չցանկացավ մեկնաբանություն տալ։ Ուշագրավ է, որ պաշտոնական բացումից 2 տարի անց Գոհարիկ ՍՊ-ն վարկե վերցրել բանկից և բարեկարգել նույն շենքի դիմային հատվածը՝ ներառյալ փաստաբանների պալատինը։ Գոհարիկ ՍՊ-ն իր հաշվին երես պատման աշխատանքներ կատարեց, այսինքն թարմացրած տեսքը, որը հիմա էլ որ տեսնենք, ինքը ավելի թարմ, ավելի գեղեցիկ տեսք ունի։ Ըստ ԱԱՑ-ի, Աբովյան քրեակատարողական հիմնարկում եւ Սարի թաղի դպրոցում շինարարական աշխատանքները եւս առերևույթ եղել են թերի։ ԱԱՑ-ի աշխատակիցներն անցած շաբաթ բացատրություն են ստացել ՍԴ նախագահի հորից Վարդան Թովմասյանից։ Նա մերժել է փորձագետներին թույլատրել հետազոտել իրենց պատկանող առանձնատան տանիքը։ Գևորգ Թոսունյան, Արտակ Գևորգյան, լուրեր։